Բարի երեկո, դուք դիտում եք Amec Plus-ի iPhone Plus հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ 2008 թվականի մարտի 1-ին Երևանում բախումների հետևանքով ավելի քան 500 մարդ տարբեր աստիճանի ծանրության վիրավորում է ստացել։ Հակ անդամ Արմեն Խաչատրյանի կարծիքով վնասված ստացածների թիվն իրականում ավելի մեծ է եղել, քան իրենք կարողացել են արձանագրել։ Այդ վիրավոր անձինք այդ ժամանակահատվածում վախենում են իրենց մասին հայտարարել, որտեղ անմիջապես հետևում է քննչական գործողություն, անմիջապես կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակ են ստանում։ Հանրապետականի ռեյտինգային ցուցակով Չարեն Ցավանուն պատգամավորի տեխնացու առաջադրված Վարդան Այվազյանը բնական է համարում, որ տեխնացուների միջև նախընտրական խժդժություններ են լինում։ Մեծ ամուսնական պատգամավորները, որոնք նախկինում առաջադրված են եղել, մտնում են ավելի մեծ պայքար, ավելի մեծ տարածքով, կարծես թե ամեն մեկը մի քիչ ես կարող խանդով վերաբերվել, որ սա իմ կրատարածքն է եղել նախկինում։ Ազատ դեմոկրատներ կուսակցության ցուցակով պատգամավորի տեխնացու Անահիտ Բախշյանը չի կարողանում Մալաթիա Սեբաստիայում տարած գտնել շտաբ բացելու համար։ Մեկին ասեցի ազատ դեմոկրատ, ասես էտովա, ասում եմ դե ընդդիմությունը։ Չէ, ես հանրապետական եմ, ես երկու պարանի վրա չեմ խաղում։ Հայկական վերածնունդ կուսակցության պատգամավորի տեխնացու Կարինե Հակոբյանը կարծում է, որ իշխանությունը չպետք է մասնակցի ընտրություններին։ Նրան զարմացնում է, որ հանրապետական կուսակցությունը առաջադրվում է ընդդիմադիր կարգախոսով։ Իշխանական կուսակցությունը պետք է ոչ թե փոփոխության մասին խոսի, այլ պետք է իր արածը հիմնավորի։ ՀԿ խմբակցության պատգամավոր Գագիկ Մինասյանը հիշեցնում է, ընտրությունների ժամանակ կաշառք տվողը եւ վերցնողը ենթարկվելու է քրեական պատասխանատվության, նաեւ բարեգործության մասին է հիշեցնում։ Եթե որևէ մեկը բարեգործություն է անում որևէ մեկ ուրիշին, այստեղ կարծեմ դատապարտելի բան չկա։ Կամ եթե ինքը չի ուզում, ապա չի վերցնի բարեգործությունը։ Բայց ընդհանրել, որ դրա հետևանքով ինքը ինչ որ ձեւով պարտադրված է քվեարկել այն քաղաքական ուժի կամ քաղաքական ուժի ներկայացուցիչ կողմից, անիմաստ է։ Ընտրություններին կիրառվող էլեկտրոնային նոր սարքավորումները կօգնեն, որ ընտրությունների գործընթացը լինի արդարացի, կապահովեն երաշխիքներ, որ տեղի չունենան խախտումներ, և մտահոգությունները, որոնք վերաբերում են բազմակի քվեարկությանը, կարուսելին, անձը հաստատող կեղծ փաստաթղթերին, նոր համակարգի առկայության պարագայում հնարավոր կլինի վերացնել։ ԹՏՄ-ի հետ ծավալուն հարցազրույցում այս մասին ասաց Հայաստանում ԱՄՆ արտակարգ և լիազոր դեսպան Ռիչարդ Միլզը։ Միաժամանակ վերջինս նշեց, որ իրենք հաղորդումներ են ստանում այն մասին, որ արդեն իսկ փորձեր են արվում քվեներ գնելու։ Դեսպանը շեշտեց, որ նման երևույթները ընդունելի չեն, ազատ և արդարացի ընտրությունների մաս հանդիսանալ չեն կարող։ Մարտի 1-ին Արցախի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ՀՀԿ առաքելությունը Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծում պլանային դիտարկում է անցկացրել Ասկերանի ուղությամբ։ Դիտարկումն անցել է նախատեսված ժամանակացույցով, կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել, սակայն ադրբեջանական կողմը ՀՀԿ առաքելությանը դուրս չի բերել իր առաջնապահ դիրքեր։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հավանություն է տվել դիպրոցական դասագրքի գործածությանը, որը հիմնավորում է Բելարուսի պատմական բացառիկությունը։ Պետք է ճշմարտությունը սերմանել մեր մարդկանց գլուխներում։ Եթե այստեղ նույնիսկ ինչ-որ ազգայնականություն կա, դա առողջ ազգայնականություն է, դա լավ դասագիրք կլինի դպրոցներում և բուհերում, մենք կկարողանանք մտափոխել մարդկանց և իրենցից հպարտ ազգ ձևավորել, ասել է Լուկաշենկոն։ Օրվա լրահոսը։ Մարտի 1-ի ոչրագործության բացահայտումը կոնգրեսը ՀՀԿ Դաշինքի համար արդեն պատվի եւ արժանապատվության հարց է։ Մինչ օրս այդպես էլ որևէ մեկը պատասխան չի տվել Դաշնակի կենտրոնում կատարված սպանությունների համար։ Առ այսօր զոհվածների հարազատները չեն ստացել փոխհատուցում։ Ակնհայտ է, որ այս իշխանության օրոք Մարտի 1-ի գործը չի բացահայտվելու։ Հայազգային կոնգրեսի փոխնախագահի խոսքով ազատության հրապարակ են եկել ոչ միայն հարգելու մարտի 1-ի զոհերի հիշատակը, այլև ներկա եւ ապագա իշխանություններին ասելու, որ այլևս թույլ չեն տալու ձեռք բարձրացնել հայ ժողովրդի վրա։ Մարտի 1-ին գնդակահարվեց ազատության հրապարակը։ Գնդակահարվեց այն ազատության հրապարակը, որը 1988 թվականից
արտահայտում է Հայաստանի ժողովրդի կամքը։ Ազատության հրապարակում է զոհերից Գորգ Լոյանի հայրը, որը դեռ հույսը չի կորցրել, որ մարտի 1-ը բացահայտվելու է։ Որ լինի իշխանապողություն շատ շուտով, երկնում է, կբացահայտվի ամեն ինչ, մեղավորին էլ կպատժվեն։ Հայաստանի 3 դատականատյաններում մենք անցել ենք, մեր գործերը մարդ իրավունքներ եվրոպական դատարանում է։ Ազատության հրապարակից մեկ նարկած երթն ընթացքում ավելի բազմամարդ է դառնում։ Միասնիկյան արձանի մոտ ծաղիկներ են խոնարվում, մոմեր վառվում։ Երթն ուղեկցող ոստիկանները եւս ծաղիկներ են խոնարում մարտի 1-ի զոհերի հիշատակին։ Այս պահին ընտրակաշարքներ չկան, ընտրողներին տեղեկացնում է խորհրդարանի ղեկավար Գալուստ Սահակյանը։ Այս երևույթին մարդիկ, որոնք պիտի ընտրվեն, հանդիպում են ժողովրդին, տարբեր բաներ են ստանում, բայց բնականաբար այս պահին որևէ մեկը ընտրակաշարք չի կարող տալ, որովհետև երևս քարոշություններ չի ստացել։ Ընտրակաշարք խոստանում են նրանք, որոնք ըստ Գալուստ Սահակյանի համոզված են։ Քվեարկության օրը որևէ ձախողված վճիր չի կայացվել։ Ռեյտինգային ընտրակարգով մրցակցության ժամանակ պարոն Սահակյանը միջադեպեր չի բացառում, նա այդպես էլ ասում է։ Հնարավոր միջադեպեր կարող են տեղի ունենալ եւ ընթացքում են կարող են տեղի ունենալ։ Ռեյտինգային ընտրակարգի մասին Կարեն Կարապետյանի 3 հայտնած բացասական կարծիքը փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը նորմալ է համարում։ Այո, պարոն Կարապետյանն ունեցել է իր կարծիքը եւ ոչ միայն պարոն Կարապետյանը, մենք էլ ունեցել ենք մեր կարծիքը։ Կարեն Կարապետյանը 3 ռեյտինգային ընտրակարգի դեմ ասել էր, որ դառնող սոված ժողովրդին իրար դեմ են հանում, պարոն Շարմազանովը դա չի հերքում, բայց ընտրող չի ընտրելու երկու իրար դեմ ելած մարդուն, այլ կուսակցության։ Դուք ընտրողներդ կարող եք ընտրել ձեզ համար ավելի նախընտրելի թեկնածուին։ Հանրապետականի մեջ տարաձայնությունները նույնպես պարոն Շարմազանովը համարում է նորմալ երևույթ, իրենք միևնույն է ամենալավն են։ Չեմ կարող ասել, քանի տոկոսն իմ կարծիքին։ Ի տարբերություն Կարեն Կարապետյանի, Էդուարդ Շարմազանովը համոզված է, որ իր կուսակցությունը ամենամեծ հնարավորություններն ունի հաղթելու ընտրություններում, կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալները դա ցույց կտան։ Մեր պատվիրած բազմ հարցումներով հանրապետականը առաջատար է բոլոր 13 ընդդատարացներում։ Վերջին 1 ամսվա ընթացքում ավելի քան 7000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի դիմել է ոստիկանություն, որպեսզի փոխվի իր գրանցման վայրը եւ կարողանան առաջկա ազգային ժողովի ընտրություններին քվեարկել մեկ այլ ընտրատեղամասում։ Բազմաթիվ անգամ խոսվել է արդար, ազատ ընտրությունների, նոր օրենսգրքով, նոր մոտեցումներով ընտրություններ կազմակերպելու, բայց ըստ էության նման տեղեկությունները նոր որակներ չեն հաղորդում։ Մեկ ամսվա կտրվածքով քաղաքացիների կողմից իրենց հաշվառման վայրը, սա քվեարկության իրավունքը չի ընտրելու, իրավունքը չի հարգելի գործընկերներ։ Հաշվառման վայրի փոփոխությունը տեղի ունենում օրենքով նախատեսված տարբեր հիմքերով, եւ որևէ մեկը իրավունք չունի արգելելու։ Պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը, որը ընտրություններին առաջադրվել է Ծառուկյան Դաշինքով, վարչապետ Կարեն Կարապետյանին առաջարկեց հանքարդյունաբերողների հարկերը կրկնակի բարձրացնել։ Ինչ վերաբերում է նրան, որ ձեր թիմը գիտի ինչպես կարելի է հարկերը ավելացնել, եթե դուք հաղթեք, կփորձեք կիրառել այդ նույն հարկերը, իսկ մենք այսօր գիտենք, որ հանքարդյունաբերության մեջ ռոյալթիի հետ կապված եւ մյուս հարկերի հետ կապված մեր ինվեստորները բավականին խնդիրներ ունեն։ Ցավում եմ, որ այլ հարթության մեջ եք պատասխանում եւ հեգնում եք հարցերս։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավարի հարցը եւս ուղղված էր վարչապետին, որը իր նշանակումից անմիջապես հետո հայտարարեց, որ բնականոն մենաշնորները նորմալ են, պետք է միայն պայքարել գերիշխող դիրք ունեցողների դեմ։ Մարդիկ, ովքեր մենաշնորների տեր են, նաեւ հիմա պայքարում են պարլամենտում ընտրվելու համար, հիմա սարքում են այն փողը, որով հետո պետք է ընտրակաշարք բաժանեն, գնեն այն ձայները, որոնք հետո կապահովեն իրենց համար հնարավորություն նորից օգտագործելու այդ մենաշնորները մեր ժողովրդին կեղեքելու համար։ Եթե դուք կասկածում եք, որ սա նախընտրական է, ապա նույն ձեր դրամաբանությամբ, եթե մենք ուզում ենք նախընտրական սիրտ շահել մեկին, մեզ ձեր չի տալի բենզինի գինը թանկանա։ Ազգային ժողով կառավարություն հարցը պատասխանը ժամանակից շուտ ավարտվեց, հարցերը ավարտվել էին, իսկ ընդդիմությունը իր հարցերը սպառելուց հետո լքել էր դալիճը։ Լեյտենանտ Արամաղայանի համար անհասկանալի է, ինչու են իրեն զրկել ազատությունից։ Մոտ 1 տարի 4 ամիս Շուշիի բերդում անցկացնելուց հետո նրա գործը հասել է վերաքննիչ դատարան։ Բացակայում է հանցագործության կատարման շարժառիթը, ինչը հետաքրքիր է, որ իր մեղադրական ճառում նշեց անգամ մեղադրող դատախազը։ Սյունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանը լեյտենանտ Արամաղայանին դատապարտել է 2 տարի 6 ամսվա ազատազրկման զինվոր Ռուդիկ Գրիգորյանի առողջությանը, թեթև վնասի հատկանիշներ չպարունակող մարմնական վնասվածք պատճառելու համար։ Արամաղայանի նկատմամբ վերջնական պատիժ է նշանակվել 5 տարի 3 ամիս ազատազրկում, գումարելով 2014 թվականի դատվածության պայմանական ազատման չկրած մասը։ Դեպքը տեղի ունեցել Արցախի զորամասերից մեկում 2015 թվականի սեպտեմբերի 7-ի լույս
8-ի գիշերը։ Ըստ դատավճրի լեյտենանտ Արա Մաղայանը հայտնաբերելով, որ շարքային Ռուդիկ Գրիգորյանը դեռ զորանոցում քնած է, հրելով փորձել է արթնացնել։ Սկսվել է վիճաբանություն եւ քաշքշոց։ Ինքը մեջքի վրա բարգած է եղել այդ ժամանակ։ Մի քանի անգամ ես զգացի, ինքը ուղղակի քնի մեջ խոսում է։ Պապի հարվածով ընդամենը փորձել է, մեզ հարվածին ես մարդուն ոնց է զարթնացնում, սովորական երևույթ է։ Զարթնացնեմ։ Այդ պահին ես որ երբոր իր կսկավանդակի հարվածին դես կանանան որ զարթնի, ինքը կտրուկ վերաթռնում դերից։ Վերաթռնում ձեր կտնում այն ձերքին, հենց այս նույն ձերքն է, այս նույն ժամացույցը ձերքից, ես նշել եմ հաստատ չի որ Ձերքիս ակը վերջին չեմ զգացել։ Ձերքիս կպարտե ժամասուսին։ Արամ Աղանը եւ նրա պաշտպան Արայիկ Պապիկյանը վերաքննիչ դատանում բողոքարկում են վճիռը եւ խնդրում արդարացման դատական ակտ կայացնել։ Իսկ ուժողի իրավաբանական կարգավիճակ ունեցող անձը ոչ միայն ինձ բողոք չունի, այլ նաեւ դատարանի դահլիճում անգամ ինձ ցուսմուն չի տվել։ Ինձ ցուսմուն չի տվել նաեւ գործում արդեն միակ ականատես վկան։ Դատական նիստը հետաձգվեց մինչև մարտի 23-ը։ Դատարանը ցանկանում է լսել նաև գործով տուժողին Ռուդիկ Գրիգորյանի։ Մեր ազգային թատրոնի խաղացանկում այսուհետ կընդգրկվեն Արամ Խաչատրյանի 3 բալետները՝ Սպարտակին և Գաանեին կմիանա դիմակահանդեսը։ Բալետը նայել է պետք ոչ թե պատմել նրա մասին, ասում է ներկայացման բեմադրիչ թատրոնի գլխավոր բալետմայստեր Վիլեն Գալստյանը։ Թերությունների մասին կարծիքներն ու քննադատությունը մեզ համար կարևոր են, սակայն հաշվի առեք, որ բյուջեն նման ներկայացում բեմադրելու համար շատ սուղ էր։ Маскарад должен был быть дорогой спектакль. Ну, когда приглашают Григоровича, 100 тысяч евро, а Григоровичу 7 педагогов-репетиторов. Վերջերս Պետերբուրգում էի, ասում է Վիլեն Գալստյանը։ Երբ բալետի համաշխարհային դեմքեր Բորիս Էֆմանն ու Վլադիմիր Վասիլևը իմացան, որ դիմակահանդեսն են բեմադրում, զարմացան։ Վիլեն, вы ставите маскарад? Я говорю, да. А на какую музыку? Они знают, что такого балета вроде бы нет. Я сказал, у армян есть. Խորեոգրաֆիան կարծում եմ, որ շատ ստացված է, ասում է Արբենինի դերակատար Ռուբեն Մուրադյանը։ Սա հոգեբանական դրամա է, սա Դոն Կիխոտը չի։ Երկրորդ ակտում այդ օպերական ու շատ ճակատագրական մեր դուետը, որի ժամանակ ամեն անգամ Արմենես փշակվում է, որի ժամանակ անկեղծ հազվում ինձ զսպում, որպես տղամարդ, որպես հայ տղամարդ չհուզվեմ։ Դիմակահանդեսի պրեմիերան կկայանա Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում մարտի 5-ին։ Արդեն 9 տարի է, երբ Հայաստանում ասում են մարտի 1, հասկանում են ոչ թե գարնան առաջին օրը, այլ այն ողբերգական իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո, երբ փողոցում գնդակահարվեցին խաղացույցի մասնակիցները և կարգուկանոնը հսկող ոստիկանները։ Հանցագործությունը բացահայտված չէ, քաղաքական շահարկումները դրա շուրջ շարունակվում են։ Օրվա գլխավոր թեման։ թվականի նախագահի ընտրություններից հետո մարտի 1-ին Երևանի կենտրոնում սպանվեց 10 քաղաքացի։ 9 տարի շարունակ Միասնիկյանի արձանին դրվում են ծաղիկների հիշատակ նրանց, որոնց մահվան հանգամանքները մինչ օրս պարզված չեն։ Հակից առանձին ելք դաշինքի հետ մարտի 1-ի զոհերի հիշատակը հարգող Նիկոլ Փաշինյանը հիշում է 2008 թվականի այս օրը առավոտյան անգամ չէին էլ պատկերացնում, որ երեկոյան կարող է արունահեղություն լինել։ Կարծում եմ տեղի ունեցածի գլխավոր մեղավորները երկուսն են՝ 2008 թվականին նախագահի պաշտոնը զբաղեցնող Ռոբերտ Քոչարյանը և վարչապետի պաշտոնը զբաղեցնող Սերժ Սարգսյանը։ Եվ իսկ կոնկրետ իրականացնողները չեն բացահայտվել, կարծում եմ այն պատճառով, որ նրանց բացահայտումը շղթայաբար դե յուրե պրոցեսը կհասցնի իմ նշած անձանց։ Պարոն Մարոյան, երբ մարտի 1-ը լիարժեք ձեզ համար բացահայտված է։ Երբ որ ելք դաշինքը գա իշխանության և ստեղծի ճշմարտության հանձնաժողովը։ Դաշինքի մյուս լիդերը Արամ Սարգսյանը նման հայտարարություններ չի անի, մանավանդ որ շատերը շահարկում են մարտի 1-ը։ Ամեն ընտրությունից ընտրություն նոր քաղաքական ուժերը հիշում են, որ մարտի 1-ը տեղի ունեցել, որ հոկտեմբերի 27-ը տեղի ունեցել, որ երկրում կան չբացահայտված քրեական գործեր, և դժբախտաբար այդ գործերը դառնում են շահարկման առարկա։
Միասնիկյանի արձանի մոտ ծաղկներ դրեցին նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամները։ Մենք մի պարտք ունենք, որպեսզի մեր երկրում այլևս երբեք նման ողբերգություններ չլինեն։ Իսկ դրա համար անհրաժեշտ է, որ մենք ժողովենք մեր կամքը, բոլոր քաղաքական ուժերը ունենանք այնպիսի իշխանություն, որի համար առաջին տեղում լինի մարդու իրավունքը, որի համար առաջին տեղում լինի խոսքի, խղճի և սկզբունքի ազատությունը։ Մարտի 1-ի զոհերի հիշատակը առանձին հարգեցին նաև ազատ դեմոկրատներ կուսակցության անդամները։ Խաչատուր Քոքոբելյանը ասում է, մարտի 1-ի իրադարձությունների համար գլխավոր մեղավորը այդ ժամանակվա իշխանությունն է։ Իսկ ես նաև մեղավոր եմ համարում բոլոր այն քաղաքական գործիչներին, այդ թվում նաև ինձ, առանց այլևայլության, որոնք չեն կարողացել և մենք չենք կարողացել մինչև այս պահը բացահայտենք մարտի 1-ը։ Մինչև մարտի 1-ի իրական մեղավորները չկանգնեն դատարանի առաջ, ես համարում եմ, որ Հայաստանում ժողովրդավարությունը կայացած չէ։ Իսկ 2008-ի արյունալի իրադարձություններից 9 տարի անց գործով նախաքննությունը դեռ շարունակվում է։ Հանցագործությունը բացահայտելու ուղղությամբ հատուկ քնչական ծառայությունում դեռևս կատարվում են քնչական ու դատավարական գործողություններ։ Կուսակցությունները մրցում են, թե ում է պատկանում մարտի 1-ը և ով կարող է առավել մեծ դիվիդենդներ շահել դրանից, ներկայանալով որպես այդ իրադարձությունների զոհը։ Նույնիսկ նրանք, ովքեր այդ ժամանակ հակառակ կողմում էին բարիկադի և եթե ոչ մեկսակից էին, ապա գոնե արդարացնում էին սպանդը, հատուկ դերությունը և հետագա ռեպրեսիաները, նրանք նույնպես հիմա պահանջում են մարտի 1-ի գործի բացահայտում։ Իրականում նման իրադարձություններից տուժում է հասարակությունը և պետությունը, և որպես պահանջատեր պետք է հանդես գա քաղաքացին։ Դուք նկատել եք, որ այսօր Միասնիկյանի արձանի մոտ գա ոչ թե սպանվածի կամ վիրավորվածի հարազատը, ոչ թե այս կամ այն կուսակցության ներկայացուցիչը, այլ պարզապես քաղաքացին, որը դեմ է մարդկանց նկատմամբ որևէ ապօրինի բռնության։ Այդպիսի քաղաքացիներ, որոնք լծված չեն այս կամ այն կուսակցության քարոշությանը, այսօր չեն երևում։ Այսօր մարտի 1-ը համընկել է խորհրդանական ընտրությունների նախընտրական քարոշության հետ։ Այդ փաստը թույլ է տալիս մեզ լուրջ չվերաբերվել քաղաքական ուժերի այս տարվա մարտ 1-յան հայտարարություններին։ Հավանաբար պետք է սպասել մինչև 2018 թվականի մարտի 1-ը, երբ կլրանա այդ հանցագործության տասնամյակը և ոչ մի ընտրություններ չեն լինի։ Ամեկ լուսի զրուցակիցն է մարտի 1-ի գործով փաստահավաք խմբի անդամ Անդրանիկ Քոչարյանը։ Պարոն Քոչարյան, այս տարի կարծես թե մարտի 1-ի մասին խոսելը մի քիչ պատեր չէ, որովհետև դա համընկավ նախընտրական շոուների քարոշության հետ։ Մարտի 1-ի մասին պետք է միշտ խոսել, քանի բացահայտում չունենք։ Բայց ցավալի նայն է, որ մարտի 1-ը հիմա հիշվում է կամ փետրվարի 28-ին, կամ 4 տարի մեկ փետրվարի 29-ին եւ մարտի 1-ին։ Դրանից հետո քաղաքական ուժերը եւ բոլորը անցնում են այլ գործառույթների եւ մեկ էլ սպասում են մյուս գործընթացներին, որը պետք է մոտենա, ասենք թե նույն ժամանակաշրջանին։ Իսկ դրանից առաջ, երբ որ քաղաքական զարգացումներ կային եւ պահանջատիրություն կար մարտի 1-ի հարցում, իշխանությունները ուզեին թույլ չէին դիմանում այդ ճնշումներին, թե միջազգային, թե ներքին, եւ դրա արդյունքում էլ ծնվեց փաստավակ խումբը, որ ինչ որ գործնություն ծավալեց մինչեւ այն պահը, մինչեւ որ դարձավ վտանգավոր իր բացահայտած նյութերի առկայության պայմաններում։ Ձեր նյութերը հիմա որևէ կուսակցության պետք են։ Մեր նյութերը պետք են պետության առողջացման համար, որովհետեւ եթե հիշում եք, կար այսպիսի տեսակետ, որը շատ ճիշտ տեսակետ է, այն ազգը, որը չի բացահայտում մարտի 1-ի և փետրվարի 27-ը, ազգ կոչվելու իրավունք չունի, դա առաջին անգամ հնչեցրեց Լևոն Տեր-Պետրոսյանը միտինգներից մեկի ժամանակ, որի հետ ես համաձայն եմ լիարժեք, որովհետև այս երկու կարևոր բանը, որովհետև եթե նկատում եք, ամեն տարի այս երկու օրերը ըստ էության ժողովրդին ինչ-որ ձև իրենց հիշողությունը արթնացնում են, և այդպիսի մի ավելի մեծ օր կա, ապրիլի 24-ը, որտեղ ամբողջ ազգին են, ասենք, մոբիլիզացնում, և կարծում եմ, որ դրա մեջ խորհուրդ կա։ Այն կուսակցությունները, որոնք մարտի 1-ից 20 օր հետո ստորագրել են քառակողմ կոալիցիոն իշխանական պայմանագիր, նրանք էլ են պահանջում մարտի 1-ի բացահայտում։ Հիմա բոլորն են պահանջում, իշխանությունները էլ պահանջում բացահայտում, բոլորը պահանջում են։ Բայց իրական պահանջատերը պետք է լինեին մարտի 1-ի զոհերի հարազատները, որոնք այդպես էլ իրենք իրավահաջորդն էին, և լավ կլիներ այս նախընտրական տարի, և կուսակցությունները
Porcei nranciz megirkusin entgirkein irens tsutsaknerum, vorpisi ait khntire naev parlamentum unenar voroshaki hinchogutyun yev pahanjatirutyun, vorpisi galkhor data khazi yev galis havastiastume vor anpayman inke petke hetamut lini dra batsayetman yev gnum anhetanuma yev voreve gortsntask te khnchakan marminneri te irapa marminneri hamakarki kogmis chi nkatvum, da petker antat hishogutyunneri et harmasnelu gortsik vorpes oktogortsur. Shnorakalutyun. Իմ զրուցակիցներ մարտի 1-ի գործով փաստահավաք խմբի անդամ Անդրանիկ Քոչարյանը։ Վերջում հիշեցնենք, որ այսօր մարտի 1-ն է, եւ մենք մեր ցավակցությունն ենք հայտնում այդ իրադարձությունների բոլոր զոհերի եւ բոլոր վիրավորների հարազատներին։ Կհանդիպենք ուրբաթ օրը։